Ազգային նվագարաններ, ժողովրդական երգ, երաժշտություն ու նվիրյալներ, որոնք օվկիանոսից այն կողմ պահում ու պահպանում են հայկական մշակույթը։ Երգիչ Հովհաննես Շահբազյանը Լոս Անջելեսում իր շուրջն է համախմբել 2 տասնյակ երաժշտի և օտար երկրում ստեղծել ժողովրդական գործիքների նվագախումբ։ Դա մեր ակունքներն է, եթե ես էլ չներկայացնեմ, էլով ասենք, և ողջունում եմ, որ իմ նման էլի շատ ու շատ տաղանդավոր երգիչներ ունեմ, ընկերներ, որոնք այդ բնագավառի մեջ են և մի փոքր դժվարությամբ էլի կարողանում են ներկայացնել։ Եվ այդ ամենի մեջով անցնելով նպատակս էր ժողգործիքների անսամբլ ունենալ։ Գրեթե մեկ տարի հայ երաժիշտներն ամեն շաբաթ հավաքվում են Գլենդելի Armenian Art Center-ի հարկի տակ, նվագում հայտնի ու սիրված ժողովրդական ստեղծագործություններ, մշակում համերգային ծրագիր ու ամենակարևորը՝ ռազմավարություն ազգային նվագարանները նահանգներում հանրահռչակելու համար։ Դեղը կտրամադրեմ իրենց, որքան փորձերնին կատարեն, եւ այդ ձևով իմ աջակցությունս տված կըլլամ մի աշխատանքի, որ բարդացրաբար այս գաղթօջախը պէտք է վաղուց կատարել։ Ես անցյալում մի քանի անգամ ժողգործիքների խումբ դասավորեցի, բայց երկար չկրցավ գոյատևել, քանի որ հանրությունը պատրաստ չէ։ Լոս Անջելեսի ժողովրդական գործիքների նվագախմբի հերթական համերգը նվիրվում է Հայաստանի ժողովրդական արտիստ Ռուբեն Մաթևոսյանին։ Ալեքս թատրոնը լցված է հայկական մշակույթով, աշուղական և կոմպոզիտորական երգերը, որոնք լսել ենք մաեստրոյի գեղեցիկ կատարմամբ, հնչում են հայտնի ու սիրված արտիստների շուրթերից։ Զավակի նման պարտավոր ես ուշադիր լինել այն բոլոր նորաստեղծ խմբերին, որոնք գոյություն ունեն։ Իսկ այստեղ Ամերիկայում, այն էլ Լոս Անջելեսի այս հրաշալի մթնոլորտում ստեղծվեց մի ժողգործիքների անսամբլ, որը ունի պարտականություն և ունի լուրջ առաքելություն, և այդ մտքին նվիրյալ եղավ իմ շատ սիրելի Հովհաննես Շահբազյանը։ Ինչպես չծափահարեմ և ինչպես չխոնարհվեմ նրանց առջև այս երեկոն կազմակերպելու համար։ Օտարամոտ ելևէջներից հեռու ու մաքրամաքուր հայկականը ներկայացնելու սկզբունքով ստեղծված և գործող Լոս Անջելեսի ժողովրդական գործիքների նվագախումբը կշարունակի համերգների շարքը Միացյալ Նահանգների այլ քաղաքներում՝ հայ և օտարերկրացի արվեստասերներին ներկայացնելով հայկական նվագարաններն ու հայ ազգային երաժշտության գոհարները։ Յուրա Վահանյան, Հակոբ Փափազյան, Լուրեր։